Հաջարաբեթում սեպտեմբերին իսկական շահումների բում է։ 2 նորակառույց բնակարան ու 4 գժական մեքենա։ Իսկ օրական 1 միլիոնն արդեն հաշվի տա։ Մնում է ակտիվացնես։ Արի Հաջարաբեթ ու օրը մի անգամ բախտդ փորձի անվճար։ Հաջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Ցավալի է, որ արդեն սկսվել է նման մեծ մասշտաբի պատերազմ, որին երևի այդքան այդ մասշտաբի չենք սպասում։ Իհարկե մենք, իսկ մասնագետները, զինվորականները, բնականա սպասել են։ Ես մինչև մեր զրույցը սկսել եմ, ուզում եմ շնորհակալությունս հայտնել մեր ամբողջ ազգաբնակցությանը, փառք տալ մեր հերոսներին, տղաներին զոհված, հոգիները լույս դառնա, փառք տալ վիրավորներին, փառք մեր զին ծառայողներին սահմանի վրա կանգնած։ Սա պատերազմ էր, որը անխուսափելի էր, մի օր լինելու էր, մի օր, որտեղ արդեն Արցախյան պատերազմից հետո այդ կարգավիճակի, այս բանի, հողերի կարգավիճակ եւ այլն, սենց կախված օդում անթատ 25 տարի գնում էր այդ վիճակը, եւ մի օր պետք է դա փակվի, եւ կարծում եմ սա իշքան էլ ցավալի է կորիստների համար, բայց սա այն պատերազմն է, որը վերջ պիտի տա այդ պատմությանը։ Մենք պիտի հաղթենք, մենք հաղթել ենք, մենք ուժեղ ենք, սա մեր հայրենիքն է, մեր հայրենիքի համար է կռիվը, եւ մենք հաղթելու ենք ու պիտի հաղթենք։ Ադրբեջանի բնակությունը քոչվորներ են, դե բոլորս դիտենք, 200 տարի առաջ են եկել, 500 տարի, բայց քոչվորներ են։ Նրանք հայրենիքի զգացողությունը նրանց գենի մեջ չկա։ Նրանք ստեղ լավարոտավայրա ստեղ ենք, հետո ընդեղ ենք, հայրենիքի այդ գենի մեջ իրանց չկա, այդ հողի հայրենիքի զգացողությունը, տան զգացողությունը։ Իսկ մենք, մեր բնիկ երկիրն է, մեր Աստծոս տված հողն է, եւ մեր գենի մեջ, անգամ եթե մենք տարիներ, դարեր շարունակ կորցել ենք պետականությունը, բայց մեր գենի մեջ հայրենիքի տան այդ զգացողությունը կա, եւ մենք մեր հայրենիքն ենք պաշտպանում։ Պատահական չի, նոր զրույցի ժամանակ մենք առանցին խոսում էինք, այնտեղ, որտեղ հայ զինվորը, հայ տղամարդը, հայը զենք ա վերցել, այնտեղ հաղթել ա, Եվ անգամ եղեռնի ժամանակ, որտեղ թեկուս չիչ, բայց որտեղ զենք վերցրեցինք, մենք հաղթանակով դուրս եկանք։ Եվ այս փոքրիկ հայրենիքն էլ, որ այսօր մենք ունենք, մեր Հայաստանի Հանրապետությունը, Արցախի, միայն այդ մեր համախմբման, մեր կռվելու ցանկության արդյունք է։ Մենք կռվել ենք, մեր պապերը, նախնիները կռվով են պահել մեր հողը, մեր պապերը կռվով ստեղծեցին Հանրապետությունը առաջի, մենք էլ կռվով պիտի պահենք մեր այս եղածը, և ավելին մենք պետի ավելի հզորանանք։ Անցել եմ այդ Արցախյան այդ ժամանակները, Արցախյան շարժում, Արցախյան պատերազմ, նրանից հետո տեսանք 16 թվականի դեպքերը, տեսանք վերջերս Տավուշյան դեպքերը, ուրեմն ասեմ ձեզ, այն ինչ որ հիմա եմ տեսնում ես, բանակը շատ ուժեղ է, մեր խոսք չկա, մեր ժամանակական կազմը, մեր ամեն ինչը լավ է, բայց նաև ես ինձ շատ ուրախացնում է այն ոգևորությունը, որ բոլոր մարզերում, գյուղերում երիտասարդությունը, տղամարդիկ, կանայք ուզում են գնալ սահման, սենց բան ես անձամբ չեմ տեսել, Արցախյան պատերազմի ժամանակ անգամ տես բան չկար, որտև հիմա այդ 30 տարի մեր սերունդը հասկացավ անկախությունն ինչ է, անկախության, սա անկախության սերունդն է, մեր մեջ արթնացավ անկախ լինելու պետականության զգացողությունը, հզորացավ մեր երակներում, մեր սրտերում, մեր արյան մեջ, եւ ապշելու բանա, մեր տղաները, իմ ընկերները, ձեր ընկերները, այս երկրապահները, նախկին կամավորները գնում են, երբեմն նայում եմ, որ կեցեք տղաներ, ձեր ցավը տանեմ, բայց նաև ասեմ, մեր սահմանին կանգնած ամեն այդ 20 տարեկան, 18 տարեկան զինվորը այսօր 10-20-30 տղամարդ արժի։ Եվ մեր առավելությունը նաև, գիտեք ինչն է, նախ մենք մեր հայրենիքն ենք պահում, մեր գենն է արթնացել մեր մեջ, կռվող, հայկից եկած, Տիգրան Մեծից եկած,
Բացի դա նաև շատ խելոք ենք մենք, մեր երեխեքը տիրապետում են ամեն ինչի։ Պատահականա, որ թուրքերը գալիս են, զենքը, տեխնիկան թողում, գնում են, մենք վերցնում, կռվում ենք։ Ես ձեր հոգուն մատնում, մենք հաղթելու ենք։ Ի դեպ, ինձ համար շատ ուրախալի է, նաև շատ լավ եմ զգում, որ երգելով են գնում, երգելով, նաև իմ երգերը իհարկե, որտեվ միշտ ասվելա, ասում են նաև, որ պատերազմի դաշտում լավ երգը ծանր հրետանի է, ծանր հրետանի դեր ունի։ Եվ մենք հաղթելու ենք, մենք հաղթել ենք, արդեն պիտի հաղթենք, ոգով ենք հաղթել և հաղթելու ենք։ Ես չեմ կասկածում մի երկու-երեք օր պատերազմը մեր սահմաններից դուրս է գալու։ Ցանկացած երկիր պետք է ունենա դաշնակիցներ, ունենա դաշնակիցներ, մենք ունենք դաշնակիցներ, մենք ունենք մեզ սատարող, թեկուզ բարերով, թեկուզ ոգով սատարող շատ պետություններ, բայց հիմնական բանը մեր հնարավորության վրա պետք է դնենք, մեր ուժերի վրա պետք է դնենք, եւ այսօր վաղը մենք հաղթելու ենք, եւ ձեր ասած այդ մի քանի պետության մենք հաղթելու փաստորեն, ու սա շատ լավ դաս է մյուսներին։ Թուրքիան շատ սանձարձակ է դարձել, Թուրքիան չարիք է այսօր աշխարի ամբողջ Եվրոպայի տարածաշրջանի համար չարիք է, ընդ որում այդ չարիքը իրանք են ստեղծել, իրանք են հասունացրել։ Այսօր տեսեք, ուրա առաջի քրիստոնյական երկիրն ենք։ Իրականում մենք այսօր ոչ թե միայն Ադրբեջանի դեմ ենք կռվում, ադրբեջանցու դեմ ենք կռվում, այլ կռվում ենք Թուրքիայի դեմ, կռվում իսրայելական զենքի դեմ, մյուսների։ Հետարցիրա, որ մենք միշտ հպարտանում ենք, որ առաջի քրիստոնյա երկիրն ենք, բա ուր են մեր քրիստոնյա եղբայրները, ընդամենը հետևում են, նստած հետևում են, թե ինչ ա լինելու իրենց քրիստոնյա առաջին քրիստոնեությունը ընդունած ժողովրդի գլխին ինչա պատահելու։ Բայց մենք մեր նախնիների, մեր պապերի ժառանգներն ենք, մենք առյուծի ձագեր ենք, մեր տղերքը առյուծներ են, և մենք պետք է մեր կռվով, մեր ոգով ցույց տանք, որ մենք արժանի ենք մեր պապերին, մեր նախնիներին, մենք հաղթելու ենք։ Մեր ամեն մի զինվորը 1000 արժի թուրքի զինվոր, 1000 թուրք արժի մեր բանը, եւ այդ վարսկանները, որ գալիս են, մեր դրանից չպիտի վախենանք ու չենք վախենում, որտենք դրանք առաջերթին չարիք են դառնալու հենց Ադրբեջանի համար, առաջի փախնողները իրանք են լինելու։ Մենք ուժեղ ենք, մեր հողի վրա կեց է մեր բանակը, կեց է մեր զինվորը։ Ես տեսնում եմ, թե ինչքան ոգով ուժեղ է մեր ժողովուրդը, մեր բանակը, մեր կանայք, երեխաները, բոլորը, բոլորը այսօր պատրաստեն կռվելու, բոլորը պատրաստեն մեր բանակին թեփ թիկունք լինելու։ Պատահական չի, որ հերթեր են գոյանում, արյան նույնիսկ հաղորդում եղավ այսօր առավոտյան, որ Բավարար էլ տեղ չունեն այնքան բանը արյունը հավաքվել, ամենտեղ սնդամթեր, ինչ պետք է հավաքում ենք, մենք ազգ բանակ հասկացողությունը հենց էս սկսա, էս պահին մենք բոլորս զինվոր ենք, բոլոր մեծից փոքր, կին, երեխա, բոլորս զինվոր ենք եւ պատրաստ ենք թեփ թիկունք լինելու։ Մենք պիտի հաղթանակած զուզգանք այս պատերազմից, սա անենց պետք է ջարդանք, որ մի քանի օր հետո Ալիևը չոքի մեր առաջ ու խնդրի խաղաղություն, այդ ժամանակ նոր պիտի մտածենք, տալ այդ խաղաղությունը իրեն, թե չէ։ Ես վստահ եմ, դա շատ շուտով լինելու է։ Ես ձեր հոգուն մատաղ, ուժեղ։ Ընդամենը մեկ օր առաջ ես ավարտեցի ձայնագրությունը մի նոր երգի, որը կոչ է Ադրբեջանի այլ ազգիներին, լեզիներին, թալիշներին, ուդերին և մյուսներին, ընդ որում մենք շատ հայրենասեր երգեր ունենք, հայրենասիրական երգեր, որոնք երգում ենք, մենք ենք հասկանում։ Ես այդ երգը, նոր երգը թարգմանել եմ, տվել ռուսերեն և ռուսերեն ա երգվելու, որպեսզի Ռուսաստանում կամ ամենուր ապրող այդ այլ ազգիները, հենց Ադրբեջանի այլ ազգիները հասկանան ինչա կոչը, ինչա նշանակում, և ոտքի հանել այդ ժողովուրդներին, որ
մեր դեմ չկռվեն, հակառակը դուրս գան ու Ադրբեջանի դեմ կռվեն, իրանք կործանեն այդ չարիքը, այդ սուտ պետությունը եւ քնտրեն, որ մոտ օրերս վաղը կամ մյուս օր այդ երկը կլինի համացանցում, տարածեք բոլորը, թող բոլորին հասնի այդ ռուսերեն երկը, վստահեմ, որ մեծ ազդեցություն կունենա մեր պատերազմին, մեր հետագա պայքարի համար այս երկը։ Ես իմ այս զրույցը ուզում եմ ամփոփել մեկ տարի արդեն գրված համացանցում, լավ տարածում ստացած, լավ իմացած երկով, որով հենց կոչ եմ անում Թուրքիայի, Ադրբեջանին, որ խելոք մնա, եւ Թուրքիային, որը կարծես հենց այս օրվա համար է գրված։ Ես մի տուն կրկներքով կարող եմ երջել ձեզ համար, միտում, լավ իմացեք այս նոր դարը ձերը չի, էլ ձեր առաջ խեղճ ու անզեն հայը չի, ով այս ու հետ հայ ազգին մեկ ապտակտա, մեկի դիմաց հազար հարված կստանա, ով այս ու հետ հայ ազգին մեկ ապտակտա, մեկի դիմաց հազար հարված կստանա, մեր սահմանը լինելու է կուրջ ետը, պարզապես դեռ անորոշ է ժամկետը, թե չափնասնեք ետն էլ կանցնենք իմացեք, եւ էլ ոչ ոք ձեզ չի փրկի հասկացեք, թե չափնասնեք ետն էլ կանցնենք իմացեք, եւ էլ ոչ ոք ձեզ չի փրկի հասկացեք։ Միտուն կարծեմ արդեն չափնանցել են եւ ժամանակն է, քուրը թող լինի մեզ սահման։